Պարզես, այսօր մեր մոտ քննությունն է, բավականին յուրահատուկ քննությունն է։ Յուրահատկությունը նրանում է, որ երկու ամսում հանձնում են երրորդ կարգ, խուն է հանձնում, ինքը մեր մոտ եկել է Չինաստանից, ինքը երկու ամսում ու ոչ ստաբիլ տեմպով պարապում է, այսինքն բաստողներով ստաբիլ հաջակականությունը չկա, բացակայում է, բայց այդ տեմպերով անգամ երկու ամսում երրորդ կարգ հանձնելը բավականին լուրջ քայլ է, բավականին բարդ է, ու հիմա բախվում կտանք ու տեսնենք այդ բարդությունը ոնց է հաղթարում։
Second one. Իսկ հիմա ցին բին հո շնորհավորում եք